Sigide, man sen kezu jamanak akits gitutsyan hamatekst menk vonts veraberbenk narekatsum hatyan voghpetkutsyan het vortev endeh shat shat inknagnatakan amena hetin martn e inkn iren hamarum ambogh tiezerkum inch anenk sur Grigor narekatsu het te mer asenk esurva hokebanere aveli mets mart en kan Grigor narekatsin 1000 tari et girkhe dartsel e hay zhogorthi inknutsyan մեծագույն վկայություններից մեկը։ Դե չգիտենք, դա երևի նրանց ինքնագնահատականից է կախված։ Գիտեք, ուրեմն պետք չի մոլորվել, եւ ընդհանրապես ես պետք է ասեմ, որ ժամանակակից աշխարհում մոլորեցնող բաներ շատ կան։ Շատ սուտ բաներ կան ստեղծված մարդկանց կողմից։ Պսևդոգիտական, իբր թե դրան գիտական են եւ այլն եւ այլն, որոնք մոլորեցնում են ընդհանրապես մարդուն։ Մխրճում են լրիվ ուրիշ աշխարներում, դարձնում են ստրուկը սեփական կեղծ պատկերացումների ու սեփական հաճույքների։ Պետք է շատ զգուշ լինել։ Քրիստոնեությունը մեզ փոխանցում է մաքուր գիտություն և մաքուր ինքնաճանաչողություն։ Եվ մենք տեսնում ենք այդ ճանաչողությամբ ինչ արդյունքներ և ինչ վկայություններ են եղել ամբողջ պատմության ընթացքում։ Նայեք սուրբերի կյանքին։ Մեկը մեկից զարմանահրաշ, մեկը մեկից գեղեցիկ, ոչ մեկ իրար նման չեն, ամեն մեկը մի գույն, մի երանգ, մի անուշահոտություն, որ լցնում է այս տիեզերքը, նայեք մեղքով մոլորվածների վրա, բոլորը իրար նման են, մեծամտությամբ, սեփական կրքերին ստրկանալով, սեփական հաճույքները դարձնելով իրենց ինքնության մեծագույն վկայությունը եւ այլն։ Ուրեմն պետք է զգուշ լինել։ Այն ինչ որ, ասենք, ժամանակակից հոգեբանությունը ասում է, միգուցե որոշ պահեր կան, որ մարդկանց մոտ վերածվում են, ասենք, հիվանդագին զգացողությունների և ամենևին էլ պայմանավորված չեն ապաշխարության, ճշմարիտ մաքրության զգացումներով։ Սրանք այլ բաներ են։ Երբ որ դու ապաշխարության ճանապարհով ես գնում, դու չես կարող արհեստական զանիժնի զգացողություն ունենալ սեփական եսի, որովհետև դու գնում ես մաքրության ճանապարհով և անընդհատ դու այդ ճանապարհին բացահայտում ես քո բուն ինքնությունը, թոթափում ես կեղծիքներից և բացահայտում ես, թե որն է քո մեջ լույսը։ Սա այլ ճանապարհ է, բայց երբ որ դու չունես այդ ապաշխարության զգացողությունը, չունես հոգևոր գիտակցություն, այդ գիտակցության մեջ միգուցե, ասենք, նման օրինակ զգացողությունները, այդ եսի զանիժնի եւ այլն կարող են մի քիչ մարդուն լրիվ ուրիշ տեղ տանել, այս անգամ էլ այլ ծայրահեղության վիճակների մեջ գցել, ուրեմն վախկոտության կամ սարսափի զգացողություն կամ անորոշության, տատանման, այսինքն որոշում չկայացնելու եւ այլն, ամեն տեսակ վիճակների մեջ կարող են դրանք մարդուն գցել։ Բայց հիմա իմ խնդիրը այն չէ, որ ես մտնեմ ժամանակակից գիտության այս կամ այն ոլորտը եւ փորձեմ այդ գիտության համար ինչ-որ առողջ մասեր առանձնացնել և ջատագովել այդ գիտություն, դա չի իմ խնդիրը որպես հոգևորական։ Մենք մարդում պետք է ցույց տանք ճշմարտության ճանապարհը, այն ճանապարհը, որ ավետարանում է գրված, այն ճանապարհը, որի համար հիմա պիտի քարոզենք այս ապաշխարության շրջանում, և որը տանում է մարդուն դեպի սեփական ինքնության լիակատար բացահայտում։ Հաճույքը, մարդու ստեղծած կեղծիքները, չարից ծնվող այդ բոլոր պատկերացումները վերջնականապես մոլորեցնում են մարդուն, վերջնականապես։ Հիմա տեսեք, ասենք, եթե մենք վերլուծելու լինենք յուրաքանչյուր մարդ, եթե վերլուծի ու տեսնի, թե իր սեփական եսի պատկերացումները, զգացողությունները, այն սուրբ պահերը, որոնց վրա հենված են իրենց ինքնությունը, մարդը ինչ որ կյանքի պատմություն ունի, ոչ շատ երկար, եթե մարդը իր կյանքի պատմությունը փորձի վերլուծել և տեսնի, թե այդ պատմության որ դրվագների վրա է ինքը հենվում, որ դրվագներից է ինքը ուզում արտացոլվել և հասկանալ, թե ինքը ով է, կտեսնի, որ բոլորի մեջ նույն բանն է դրած. հաճույք, մեծամտություն, ինքնապարծություն եւ այլն եւ այլ։ Այսինքն մարդը կանգնած է դատարկության վրա, փորձում է դատարկության վրա մարդը կանգնել։ Մարդու կյանքը առհասարակ շաղախված դրանցով ներկա շրջանում անալու։ Քանի դեռ մարդը չի բացահայտել Աստծուն եւ հասկացել, որ իր միակ հենման կետը կարող է լինել Աստված, ուրիշ հենման կետ ինքը չունի, հաճույքը դա ունայնություն է, հաճույքի վերջը ըստ Սուրբ Գրքի ուսուցման մահն է, արդյունքը մահն է։ Եվ փաստորեն մենք այդպիսի ամեն անգամ հենվելով հաճույքի վրա, մենք մեզ դատապարտում ենք կործանման։ Ամեն անգամ հենվելով ժամանակավոր հաճույքի վրա, մենք մեզ դատապարտում ենք հավիտենական կործանման, հավիտենական մահվան։
Ուրեմն պետք է զգուշ լինել եւ հասկանալ, որ երկար մենք չենք կարող այդ խաղը խաղալ եւ ժամանակը կարճ է։ Մենք պետք է բացահայտենք մեզ համար Աստծուն եւ հենվենք Աստծո վրա, թոթափելով այդ բոլոր տեսակի կեղծիքներից։